Այն ինչ հիմա կասեմ, քո անձնական փողի մասին է։ Այսօր դու աշխատում ես, բայց իմացի, որ քո աշխատանքը ամբողջությամբ քոնը չի։ Ու մենք գալիս ենք այդ ամեն ինչը փոխելու։ 0% շրջանառության հարկ փոքր ու միջին բիզնեսում։ Դու աշխատում ես, ռիսկ ես անում, վարկ ես վերցնում, աշխատող ես պահում։ Հետո պետությունը գալիս է քո ամբողջ շրջանառության նախկինում 5, հիմա 10%-ը որպես հարկ վերցնում է։ Մենք այդ ամեն ինչին ասելու ենք վերջ։ Փոքր բիզնեսի համար շրջանառության հարկը դառնալու է 0%, այսինքն ոչինչ։ Վարսավիրանոց ա, փոքր խանութ ա, հացի փուռ ա, ավտոլվացման կետ ա, այս ցանկը կարելի է շատ երկար թվարկել։ Կարևորը նրանք բոլորն ազատվելու են շրջանառության հարկից։ Ու այդ ավելացած փողն էլ քեզ ուժ ա տալու, որ զարգանաս ու որ փակվելու մասին երբեք ու երբեք չմտածես։ Սրանք բառեր չեն։ Սա ուժեղ առաջնորդի երաշխիքն է։ Միացի մեզ, որ քո աշխատածը մնա քո տանը, քո գործում ու միասին կառուցենք ուժեղ Հայաստան։